Ես թքել եմ սաղի ուժերի վրա։ Էդ իմ գործն է։ Ու իշխանություն չունենք, որ վախեր ունենա։ Պետք չէ։ Համապետական ընտրություններին ում եւ որ քաղաքական ուժին կաջակցեք։ Ոչ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան։ Դե որ ճիշտն ասեմ, 3 ուժի մեջ էլ տատանվում եմ։ ՀՀԿ-ականները, Քոչարյանը եւ Կարապետյանը։ Հակառակ կողմեր, չէ՞ մի փոքր։ Շատ հակառակ քաղաքական։ Հակառակ են, ուղղակի իրանց ելույթներն եմ լսում, հələ որ չեմ կողմնորոշել։ Կողմնորոշեցի կասեմ անպայման։ Ոչ մի։ Կներեք էլ այնքան եմ շտապում։ Իհարկե, միանշանակ ՀՀԿ-ին։ Ով որ ճիշտ գործի, առայժմ ճիշտ է գործում էս մարդը, որ ձեր վարչապետն է, Նիկոլ Փաշինյանը։ Համենայն դեպս ոչ ներկա իշխանությունները։ Իմ սրտի գաղտնիքը թող իմ մեջ մնա։ Ծառուկյանին միանշանակ։ Ավելի հավանական է մեր ներկայիս քաղաքական ուժին։ Ամեն դեպքում ոչ մյուսներին, բայց դա էլ պետք է մտածել։ Ոչ մեկին։ Էդ իմ գործն է։ Նրան, ով որ կդրսևորի իրեն որպես այն անձնավորություն, որը եկել է հայրենիքին պարտքը տալու, որպես բանակ, ասենք բանակում ոնց են ծառայում, այդ մոտեցումը պետք է լինի։ Ում եք տեսնում այդպիսին։ Երևի ներկայիս իշխանությունները, որովհետև ցանկացած հեղափոխություն ինքը կամ կտրուկ փոփոխություն, ինքը դեստրուկտիվ է իր բնույթով։ Ոչ մեկին ազդեցություն։ Ինչու՞։ Պետք չէ։ Նիկոլ Փաշինյան։ Ցանկացել եմ միանամ, ցանկացել եմ ուղղակի եւ գրասենյակի տեղը չգիտեմ։ Որ ուժի գրասենյակը։ Սամվել Կարապետյանի։ Ոչ մեկ։ Երևի ընդդիմություն։ Ես թքել եմ սաղի ուժերի վրա, որտեղ սաղ սուտ է։ Որ Սամվել ուժի։ Կարապետյանին։ Ինչ հույսեր եք կապում իրան։ Շատ մեծ հույսեր, ես ճանաչում եմ մանկությունից, շատ լավ տղա է, շատ շնորհքով մարդ է։ Իշխանությունը վախեր ունի նրանից։ Իշխանությունը, իշխանություն չունենք, որ վախեր ունենա։ Իշխանություն, բայց լավ իշխանություն, դեռ ոչ մեկին չեմ տեսնում։